Հիմնականում ես չեմ անդրադառնում այնպիսի թեմաների, որոնք իմ կարծիքով բոլորի համար էլ պարզ են։ Հոգնում ես, զզվում, երբ ձգտում ես ինչ-որ անասունի ապացուցել, որ մածունը սպիտակ է, որքան էլ դա չես սիրում։ Ահա այսպիսիներին չպատասխանելու համար լռում եմ։ Չեմ ասում, եղբայր, սպիտակը ճերմակն է, սևը ցեխը, բայց լսելով շփվելով մարդկանց հետ նորից չեմ կարող չկրկնել. Պուտինյան Ռուսաստանի օրերը հաշված են։ Մարդ, որքան անուղեղ պետք է լինի, որ չհասկանա այդ հասարակ բանը, երբ աշխարհի հզորները հայտարարում են, որ թույլ չեն տալու Ուկրաինայի պարտությունը։ Պարզ է, որ նրանք նաև թույլ չեն տա Ռուսաստանի հաղթանակը։ Այսօր Հայաստանում գործող Ռուսաստանի ստրուկների, ստուկաչների, դավաճանների խմբակը խուճապի մեջ է։ Ամեն կերպ ուզում է փրկել իրեն։ Դրա համար էլ Եվրոպայ է գործուղել իր առաջնորդին, Չակերտավոր։ Բայց այդ անասնախումբը չի հասկանում, որ իր փրկությունը Հայաստանում է, փրկարարը հայ ժողովուրդը։ Ու թող արդ երկրի դաշնակները չփորձեն մատ թափտալ հայաստանցիներից վրա, չփորձեն մեզ սովորեցնել ոնց ապրել ու աշխատել։ Ստորություն է, երբ մի անասուն իր տաքուկ անկողնուց փորձանում հրահանգել սահմանը պահող ցրտից սրսրթացող զինվորին, մերժիր Նիկոլին, սպանի թուրքին։ Սա իմ միջալյոց, իսկ հիմնականը սա է, որ ես փետրվարի 24-ի լուսաբացին եմ գրել. Ուկրաինան կհաղթի, կայսրությունը կվերանա, կոռուպցիայի մեջ թաթախված ռուսական իշխանության հովանավորությունը վայելող բանդան կկանգնի դատարանի առաջ, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Դրա համար էլ աղմկում են մեր ստորները, ձգտելով վարկաբեկել հայրենիքը, չհասկանալով, որ այդ հայրենիքն է իրեն ներողը, ինչպես ծնողը զավակին։ Այդ ստորագույն զանգվածը, որ այսօր թաքնվում է կամ իր թալանածը թաքցնում է այդ կայսրությունում, պետք է հույս չունենա, որ կարող է վայելել այդ թալանը։ Իրենց կամ ռուսները կգնդակահարեն, կամ մենք հայերս կդատենք, թող ընտրեն, որն է հաճելի։ Հավատացեք, դաշնակներն էլ չեն կարող կողմ կամ դեմ ըլալ, այլ ընտրանք չկա։ Հետգրություն։ Միշտ ասել եմ, նորից կրկնեմ, Ուկրաինայի հերոս հպարտ ժողովուրդը այսօր նաև մեր համար է կռվում։ Հավատացեք, ուկրաինյան կուլ տալով Պուտին, Լավրով, Շոյգու արյունախում տրոյկան շուր կգար Մոլդովա, Վրաստան, Ղազախստան։ Ու այդ մասին ներխուժման նախորդին հայտարարեց Բանվորա գյուղացության քաջ պաշտպան Զյուգանովը։ Հիշենք, որ Ժիրինովսկին այդ օրերին գտնվում էր հիվանդանոցում, ու նրա դերը բաշխվել էր Լուկաշենկոին, Զյուգանովին, և որքան էլ տարօրինակ թվա, ինձ համար զզվելի հայկական ընդդիմությանը, իր ղեկավար ռուսական սապոկը լիզող ստորագույն Արարածի միջև։ Հիշեք, ոնց էին մեծագույն պաթոսով այդ խամաճիկի խամաճիկները ոռնում։ Ռուսական բանակը գրավեց Խարկովը, ռուսները մտան Կիև, Օդեսա, Դնեպրոպետրովսկ և այլն, և այլն։ Ու դա, երբ վարկյանների ընթացքում հերքվում էր համաշխարհային մամուլում, մեր ստրուկները լռում էին, որովհետև տիրոջը ծառայություն մատուցող ստորների համար կարևորը փողն է, ոչ թե արդարությունը, պրոֆեսիոնալիզմը։ Այդ դավաճանական բանդան 5-րդ շարասյունը մոսկովյան տերերի հրամանով ձգտում էր գրավել Երևանը, ոչնչացնել երկիրը։ Ինչպես հոկտեմբերի 27-ին, այնպես էլ այսօր պարալիզացնել երկիրը։ Դա ՀԵԴ-ի ամենօրյա երազանքն է, ձգտումը։ Անկեղծորեն եմ ասում, ես դեռևս 3 կասկածում էի, բայց այսօր վստահ եմ։ Պետությունը, ԱԱԾ-ն, չգիտեմ, էլ ինչպիսի հատուկ ծառայություններ մենք ունենք, բոլորը պետք է բերվեն ամենաբարձր մարտական պատրաստվածության։ Մայիս Սաֆարյան։Այսօր իրեն Հայաստանի մարդու իրավունքների համար մեկ պաշտպան հռչակած Թագոյ Թովմասյանը, որը հավակնում է գերազանցել իր նախորդին Նաիրա Զոհրաբյանին, որին մեր ժողովուրդը ավելի շատ գիտեր Ղարի Դամակլիչկով, քանզի սա պատրաստվում է պաշտպանել ոչ միայն շների ու կատուների իրավունքը, այլ նաև մայրաքաղաքի կենսական կյանքը խաթարող ընդդիմադիր փրկիչների իրավունքները։ Բա այդպես պետք է լինի իրեն մարդկանց շարքը լրացնելու ձգտող չտեսը, որը միլիոնից ավելի մարդկանց իրավունքները զոհաբերում է մի քանի տասնյակ տականքների գոյության իրավունքը պաշտպանելու համար, ու գետինը մտնելու փոխարեն ներկայացնում է Հայաստանի Հանրապետության հանդեպ իր գրած դանոսի պատասխանը։ Այսինքն, տեսեք, մեզ էլ են մարդու տեղ դնում, իսկ մարդու տեղ դնողը ԱՄՆ դեսպանն է, որը իր երկրին հատուկ կորեկտությամբ պատասխանել է տիկին պաշտպանին, Չակերտավոր։ Մենք Հայաստանի համապատասխան մարմիններին ենք թողնում ընդդիմադիրներին իրենց պաշտոններից հեռացնելու հուլիսի 1-ին ընդունված որոշումների օրինականությունը։
Ու նաև ձերը հետ հասկացնում է, որ դրանք ընդդիմադիրներ չեն, այլ օտար երկրի գործակալներ, հայրենիքի հիմքերը քանդող դավաճաներ։ Քանզի մենք նաև շեշտում ենք, որ կառուցողական ընդդիմությունը կարևոր դեր է խաղում յուրաքանչյուր ժողովրդավարությունում։ Դիվանագիտական ապտակ ոչ, քացի։ Ես անկեղծորեն չգիտեմ, սա Թագուհի Թովմասյանը չհասկանալով է հրապարակել, թե հասկանալով է պատասխանել իր ընդդիմադիր գործընկերների վերջերս իր հասցեին հնչած հայհոյախոսություններին։ Բոլոր դեպքերում լավ է, որ իր ուղեղին էլ հասավ դեսպանի պնդումը, որ Միացյալ Նահանգները հակված է աջակցել հայ ժողովրդին, քանզի նրանք շարունակում են հետապնդել ժողովրդավարական օրակարգ։ Դե ինչ, կարծես ամեն ինչ պարզացված է։ Մնում է, որ հասկանան իրենց էշի տեղ դնող ավանակները, չգնան Բրյուսել ու Մոսկվա, Ստրասբուրգ ու Նյու Յորք ծնկաչոք պաղատելու, թե մեզ փրկեք Թուրքից։ Նրանք էլ քմծիծաղով հարցնեն. «Բա դուք Ստամբուլը արյանծով դարձնելու Մորթեմ Փրթեմը ո՞նց եք պլանավորել»։ Փողամոլությունից բացի մի քիչ էլ ազգասեր եղեք, ստորագույն արարածներ։ Դուք խայտառակված եք, բոլորը գիտեն։ Գոնե մի խայտառակեք մեր ազգին։ Մայիս Սաֆարյան։Դժողքի բաժին դառնան բոլոր նրանք, ովքեր հայրենիք գոռալով սեփական թալան ու ունեցվածքը նկատի ունեն, ովքեր ուրիշներին դավաճան անվանելով իրենք են ամեն պա դավաճան հանդիսանում, ուրիշներին թուրք ասելով իրենք թուրքից ոչնչով չեն տարբերվում։ Դժողքի բաժին դառնան նաև անդամանդակուր թանկարժեք խաչերը վզներից կախած այն սև սքեմավորները, որոնց խոսքի ու աղոթքի գրեթե ամբողջական մասը կապ չունի իրենց անաստվածային շռայլ ու անբարու կյանքի հետ, որոնք կասեն ու կաղոթեն մի բան, սակայն իրականում կանեն ուրիշ բան։ Սրանք ցուպը ձեռքին բենթլիկ շողներ են, որոնց համար հայրենիքը դա մոմ վառողներն են ու իրենց սրբապիղծ փեշերը չորեքթաթ համբրողները։ Սրանք նրանք են, որոնք շուն լինելով հանդերձ քարոզում են չշնանալ, որոնք գող լինելով հանդերձ քարոզում են չգողանալ։ Ու սրանք բոլորը մեր ժողովրդից շլինքին նստած, ժողովրդից արյունը ծծող բոռեր են։ Տիգրան Սիմոնյան։ Մանվել Փարամազյանին հայոյող տղամարդիկ ոչ մի կապ չունեն տղամարդկային արժանապատվության ու հպարտության հետ։ Պատկերացնում եք, ինչ կասեին նույն մարդիկ Ալեն Սիմոնյանի հասցեին, երբ նա մարտի 1-ին շնորհավորում էր կանանց ու ծաղիկներ նվիրում ազգային ժողովում։ Ծաղիկ չնվիրեր իրեն հանդիպած պատիվ ունեմի պատգամավոր Աննա Մկրտչյանին։ Համոզված եմ, որ մի քանի օր կվարկաբեկեին նրան, կմեղադրեին հայ տղամարդուն ոչ հարիր պահվածքի ու կնամեծար չլինելու մեջ։ Հայի դեպ ռևանշիս կանայք ինչու այն ժամանակ չհայոյեցին այդ աղջկան Ալենի ձեռքից ծաղկեփունջ ընդունելու համար, որովհետև ձեր արածը կլիներ ոչ միայն ծիծաղելի, այլև թշվառականի պահվածք։ Մանվելին մեղադրում են նաև նրանք, կին թե տղամարդ, ովքեր ժամանակին մինչև գետին խոնարհվում էին Քոչարյանի ու Սարգսյանի կանանց առաջ, հիմա ավելի ծիծաղելի եք և ավելի թշվառական։ Լյովա Եղիազարյան։